Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունեց Հայաստանում Նիդերլանդների արտակարգ եւ լիազոր դեսպան Նիկոլաս Խերմերսին։ Շատ ուրախ եմ շնորհավորել ձեզ նոր պաշտոնը ստացնելու համար։ Ազգային ժողովի նախագահը նշեց, որ վերջերս կայացած խորհրդարանների նախագահների 5-րդ համաշխարհային համաժողովի շրջանակում արդյունավետ հանդիպում է ունեցել Նիդերլանդների թագավորության սենատի նախագահ Յան Անտոնի Բրիաունի հետ և նրան պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն հայտնեց մեր տարածաշրջանի նկատմամբ Նիդերլանդների առարկայական դիրքորոշման և Հայաստանի ժողովրդավարական առաջնահերթություններին աջակցելու համար։ Ազգային ժողովի նախագահն անդրադարձավ հարցերի շրջանակի, որոնցում մեր երկիրը քաղաքական աջակցություն է ակնկալում իր գործընկերներից։ Դրանք են խաղաղության հաստատումը մեր տարածաշրջանում, հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց հայրենադարձման շուտափույթ իրականացումը և ընդլայնված գործընկերության համաձայնագրի արդյունավետ կիրարկումը։ Ալեն Սիմոնյանն ընդգծեց տարբեր խորհրդարանական վեհաժողովներում ադրբեջանական պատվիրակությունների ապակառուցողական դիրքորոշումը, նշելով, որ նրանց ռետորաբանությունը միտված չէ տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Դեսպանը վերահաստատեց տարածաշրջանում ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեությանն աջակցելու պատրաստակամությունը։ Կողմերն անդրադարձան միջխորհրդարանական կապերի զարգացմանը և հետագա համագործակցության խորացմանը նպաստող ճանապարհային քարտեզի մշակման անհրաժեշտությանը։